Բարև ձեզ։ Ես ներկայացնում եմ Վանաձորի 30 հիմնական դպրոցը, աշխատում եմ որպես դասվար։ Ներկայացնում եմ թեմաս էկոլոգիական մշակույթի ձևավորումը տարրական դպրոցում եւ կիսվելու եմ իմ փորձով, որ իրականացրել եմ առաջին դասարանում։ Այստեղ ներքևում նշել եմ իմ էլեկտրոնային հասցեն։ Հարցերի դեպքում, եթե ես չեմ հասցնի պատասխանել, խնդրում եմ էլեկտրոնային հասցեն ուղարկել հարցերը եւ բոլորին պատրաստակամորեն կպատասխանեմ։ Նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Պարադիգմա կրթական հիմնադրամին, նաեւ մասնակիցներին եմ շնորհակալություն ուզում հայտնել, որ ընտրել են իմ թեման։ Էկոլոգիական մշակույթի ձևավորումը տարրական դպրոցում։ Էկոլոգիական մշակույթի ձևավորման ուղղությամբ հետևյալ նպատակներն են դրել։ Աշակերտներին ծանոթացնել իրենց շրջապատող աշխարհին, բնական երևույթներին, ճանաչել տալ շրջակա միջավայրի առանձնահատկությունները, պարզաբանել բնության օրենքները, գիտակցել տալ բնության նկատմամբ հոգատար վերաբերմունքի անհրաժեշտությունը, կաթիլ ներարկել սեր բնության նկատմամբ, սեփական արարքները վերահսկելու, կառավարելու կարողություններ ձևավորել, պատասխանատվություն մեր շրջապատող միջավայրի նկատմամբ, նպաստել աշակերտների ինքնադրսևորման եւ ինքնակարգման հմտությունների ձևավորմանը, տարածաշրջանի մարտահրավերներին հաղորդակից դարձնելով ձևավորել էկոլոգիական մշակույթ։ Էկոլոգիան կենսաբանության բաժին է, որն ուսումնասիրում է կենդանական եւ բուսական մարմինների եւ նրանց շրջապատող միջավայրի փոխհարաբերությունները։ Ժամանակակից պայմաններում էկոլոգիա եւ զույգը ավելի լայն նշանակություն ունեն։ Այժմ էկոլոգիական հարցեր ասելով նկատի ունենք շրջակա միջավայրի պահպանությանը վերաբերող հարցեր։ Էկոլոգիական մշակույթի ձևավորումը պետք է սկսենք հենց էկոլոգիական գիտելիքներ փոխանցելուց։ Առաջին դասարանում էկոլոգիական գիտելիքներ կարելի է հաղորդել ուսումնական նյութի զուգակցելով, դրան համահունչ, քանի որ որպես առանձին առարկա գիտեն բոլոր դասվարները, որ ես եւ շրջակա աշխարհը առարկան սկսում են ուսումնասիրել աշակերտները միայն երկրորդ դասանից սկսած։ Առաջին դասանում ուսուցանվող առարկաներն եւ բովանդակությամբ, հատկապես մայրենին, բավարար հիմք են տալիս բնության բազմազանության մասին աշակերտներին ծանոթացնելու։ Այբենարանը, ապա մայրենի դասագիրքը, մյուս առարկաների ուսումնական նյութերը համեմված ուսուցչի մասնագիտական հոտավության հետ հնարավորություն են ընձեռում ձևավորել էկոլոգիական նախնական գիտելիքներ։ Դասուսուցման շրջանում օրինակ զուգակցելով աշակերտների ուշադրություն եմ հրավիրում շրջակա միջավայրի, արևի, աստղերի, հողի, օդի, սարերի, բույսերի, գետերի, կենդանիների մասին։ Կարողանում են առանձնացնել բնության կենդանի եւ անկենդան բաղադրիչները, կապ ստեղծել դրանց միջեւ, սննդային շղթայի օրինակներ կարողանում են նաեւ բերել։ Տարբեր շարժախաղերի, դիսդաթարների միջոցով կարողանում ենք նկարագրել տարվա տարբեր եղանակներին բնորոշ փոփոխությունները, բույսերի եւ կենդանիների կարգը։ Ուսումնական էկոլոգիական նախնական կրթության հիմքերն են կարմատավորում։ Օրինակ, դասվարները սա հաճախ են կիրառում ըստ իրենց առանձնահատկությունների, դիտում ենք տեսանյութ, թե ինչպես է ծնվում թիթեռը, խթանելով աշակերտի բնատու հետաքրքրասիրությունը։ Ձեփակերտում եւ նկարում են թիթեռներ, պահպանելով համաչափություն, այստեղ էլ կապ է ստեղծում մաթեմատիկայի հետ։ Ունկնդրում եւ երգում ենք թիթեռ երկրորդ միջատների մասին։ Շակել եմ նաեւ խաղ, դիսդաթար, կողոչում եմ անտառում։ Դայն անջատ է, քա խնդրում։ Համրակայում են գիտելիքները տարվա տարբեր եղանակներին, բնության մեջ տեղի ունեցող փոփոխությունների մասին։ Երեխան եւ թոթափում է լարվածությունը, հոգնածությունը եւ սովորում խաղալով։ Էկոլոգիական մշակույթը մարդու եւ բնության ներդաշնակ փոխազդեցության զարգացման մակարդակ է, որը բնութագրվում է մարդկության կողմից էկոլոգիական հիմնախնդիրների առաջնահերթ լուծման գիտակցությամբ, ինչը նպաստում է առողջ ապրելակերպին, երկրի եւ յուրաքանչյուր անձի էկոլոգիական անվտանգությանը, սերունդների համերաշխությանը, օգտագործելով բոլոր հնարավորությունները։ Էկոլոգիական մշակույթ ձևավորելն այն է դարձել, քանի որ առաջնահերթ են սպառողի շահերը։ Էկոլոգիական մշակույթն արդյունք է էկոլոգիական գիտակցության, դրսևորվում է շրջակա միջավայրի հանդեպ
հուզական վերաբերմունքով եւ բնապահպանական գործունեությամբ։ Էկոլոգիական մշակույթ ձևավորելու ուղղությամբ հետեւյալ միջոցառումներն են ձեռնարկել։ Եվ կցանկանամ դասվարներին ասել, որ մտածեն, թե դուք ինչպես եք ձևավորվում էկոլոգիական մշակույթը, ինչ միջոցներ եք կիրառում, համեմատենք այն, ինչ անում եմ ես ձեր կատարածի հետ։ Առաջինը սենյակային բույսերի խնամքի կազմակերպում։ Զբոսանք բնության գրկում տեղի կենսաբազմազանության ուսումնասիրություն։ Գանանային ծառատունկի կազմակերպում։ Դասախոսություններ ջուրը եւ լույսը խնայելու վերաբերյալ եւ մասնակցություն երկիժամ միջազգային շարժմանը։ Այցելություն կենթանաբանական այգի, թռչնի բների պատրաստում եւ տեղադրում, թղթի եւ պլաստիկ շշերի թափոնի հավաքում, պլաստիկ շշերի եւ պոլիէթիլենային թափոնի կիրառական եւ գեղազարդիչ իրերի պատրաստում եւ վաճառք, շաբաթօրյակների պատրաստում, բնության պահպանության կանոններ, տեսադաս, մոտակա գյուղի դպրոցի հետ, սիրենք եւ պահպանենք մայր բնությունը խորագրով, տեղաբույսերի հետ վայրենի ստեղծում։ Հիմա հատ-հատ անդրադառնամ, թե յուրաքանչյուր միջոցառում ինչպես են փորձել իրականացնել։ Սենյակային բույսերի խնամք։ Այբենանում խոսքի զարգացման փուլում, նախայբենական փուլում հատկապես զրուցել ենք սենյակային բույսերի մասին։ Դասանում աճեցնում ենք սենյակային բույսեր։ Աշակերտները գիտենք դրանց օգտակարության մասին, որ նրանք մաքրում են օդը, կլանելով ածխաթթու գազ, արտազատելով թթվածին, գիտենք կառուցվածքի մասին, գիտենք թե ինչ է հարկավոր դրանց աճի համար։ Բարբերաբար դասանում զրուցում ենք սենյակային բույսերի խնամքի մասին։ Աշակերտներն ուրախանում են եւ տեսնում են, որ ծաղկող բույսերն արդեն կոկոններ ունեն եւ հիանում ենք արդեն ծաղկած բույսերով։ Դիտում ենք տեսանյութեր ծաղիկների մասին, սովորում ենք խնամել բույսերը, հենց իրենք են խնամում բույսերը, ցողում են ջրով, մաքրում են տերևները, փոխեցնում են հողը, մաքրում մոլախոտերից, ջրում են սենյակային ջերմաստիճանի ջրով, երբեմն կարող ենք ավելացնել մի քանի կաթիլ կիտրոնաթթու կամ քացախ։ Ուսումնասիրում ենք բույսի աճի հետ կապված փոփոխությունները, տեղափոխելով այն, տեսնում ենք, որ ցողունը ձգվում է դեպի լույսը, համոզվում, որ բույսը լուսասեր է։ Այս դիտարկումներն օգնում են, որ երեխան հասկանա բույսի աճի առանձնահատկությունները։ Աշակերտներին պատմել եմ նաև, որ բույսերը կարող են խնամել բնական միջոցներով, օրինակ խաշած բանջարեղենի, ձիթի ջրով, բրնձի ջրով։ Դրանք հարուստ են հանքային նյութերով, որոնք նպաստում են բույսի աճին։ Երեխաները սովորում են խնայել, գիտակցում, որ կարող են արդյունավետ օգտագործել այն, ինչ առաջին հերթին անպետք է թվում։ Դիտարկելով բույսի աճը կարողանում են նաև հասկանալ բույսի հետ տեղի ունեցող փոփոխությունները։ Եթե օրինակ բույսը տեղնել է հիմնամասից, ուրեմն ամենահին արմատների մոտ առաջ ջուր է հավաքվում։ Եթե բույսի տերևները կծկվել են, թառամել, չեն ձգվում դեպի լույսը, ուրեմն օդափոխությունը նորմալ չէ, արմատները դժվար են շնչում։ Եվ ևս մի կարևոր տեղեկություն եմ հաղորդել աշակերտներիս, որը կարող են կիրառել տանը։ Եթե օրինակ սենյակում հաճախ են ծխում, մենք գիտենք, որ դեռևս կան տանը ծխող մարդիկ, պետք է 5-ից 8 կանաչ բույս դնել ծխախոտի ծխից ձերբազատվելու համար։ Գարնանն ու աշնանը պարարտացնում ենք հողը ցանկալի բնական միջոցներով։ Տեխնոլոգիա առարկայից սենյակային բույսերի խնամքի թեմայի ուսուցման ժամանակ ամրակայել ենք մեր գիտելիքները։ Պատմել եմ նաև բույսերի վերատնկման մասին, ինքս աճեցրել եմ մուշմուլայի կորիզից փոքրիկ տնկի, ապա վերատնկել, նախատեսել եմ տեղադրել դասասենյակում ունեցած մեր բույսերի կողքին, նաև աշակերտներից երկուսը տանը աճեցնում են կիտրոնենի եւ մանդարինի տնկի, ելի նախատեսել եմ դասան բերելու համար, այսինքն իմ փորձը, իմ աշխատանքը նաև վարակել է իրենց։ Աշակերտներից հետ միասին Facebook-յան մեր փակ խմբում իրականացրեցինք ֆլեշմոբ սենյակային բույսերի խնամքը։ Աշակերտները պատմեցին եւ այստեղ նկարներ են տեսանյութերից առանձին վերցրած, մի քիչ որակի համար խնդրում եմ ներող եղել։ Աշակերտներս պատմեցին իրենց սենյակային բույսերի մասին, նրանց առանձնահատկությունների, ուրիշ հատկությունների մասին, տեսանյութ տեղադրեցին մեր փակ խմբերում, կիսելով իրենց փորձը։ Էկոլոգիական մշակույթի ձևավորման միջոցներից մեկն է հենց բույսերը խնամելու կարողություն ձևավորելն է։ Աշակերտները դիտարկումներ կատարելով կարողանում են հասկանալ բույսի աճի առանձնահատկությունները, նրա հետ կատարվող փոփոխությունները հասկանալ։
Նա երբեք չի վնասի բնությունը, ընդհակառակը կձգտի ավելի կանաչ ու գեղեցիկ դարձնել իր շուրջը։ Հաջորդ քայլը, որ նախատեսել էին կատարել, զբոսանք բնության գրքում տեղի կենսաբազմազանության ուսումնասիրություն։ Էկոլոգիական մշակույթի ձևավորմանը նպաստում են ուսումնական առարկաների բովանդակության ուսումնասիրությունները։ Մարիինի դասաժամերին տեղեկացել են տարբեր բույսերի առանձնահատկությունների մասին, մասրենի, եղևնի, արևածաղիկ, ուրենի, երիցու, խաղաղջենի, ամեն անգամ դրանց առանձնահատկությունների մասին խոսելիս փորձել ենք հասկանալ, հիշել, մեր շրջակայքում կան աճում են այդ բուսատեսակները, հետագայում զբոսանքներ կատարելիս նաև կարողանում են ճանաչել որոշ բուսատեսակներ։ Առհասարակ զբոսանքներն իրականացնում են համեմատաբար եղանակների, հնարավորություն ստեղծելով ուսումնասիրել միջավայրը, ծանոթանալ տեղի բուսական աշխարհին, տարբերակում են ուտելի բույսեր, օրինակ եղիկ, գիտենք, որ մեր մարզում հաճախ են օգտագործում ուտելի բույսեր։ Այս տարի գարնանը զբոսանք իրականացրեցինք առցանց, եթե կարելի է այդպես ասել, ես եղա մեր մարզում գտնվող Ստեփանավան դենդրոպարկում, նրա հրաշք բուսական աշխարհի մասին նկարաշարժ պատրաստեցի, ելի տեղադրեցի Facebook-յան մեր փակ խմբում, աշակերտներին գոնե այդպես ծանոթացնելով այգու բազմազանության հետ։ Աշակերտներից ևս ծնողների հետ հաճախել են այդ այգին։ Ուղղակի խմբով չստացվեց առայժմ, բայց հետագա տարիներին անպայման գնանք։ Իսկ աշակերտները ծնողների հետ կատարած իրենց զբոսանքների ժամանակ նկարեցին տեղի բուսատեսակներից, համացանցից տեղեկացան դրանց անվանումների, առանձնահատկությունների մասին, ստեղծեցին ճանաչողական տեսանյութ Լոռու մարզի բուսական աշխարհը։ Այստեղ հենց հատվածներ են այդ տեսանյութից։ Պատմեցին դրանցից մի քանիսի բուժիչ հատկությունների, կիրառության մասին, տեսանյութի հղումը կտեղադրեմ նաև իմ էջում, կարող եք դուք էլ տեսանյութը տեսնել։ Տեսանյութը ներկայացրել են բաց ազատ դիտման, քանի որ այն նաև տեղեկատվական բնույթ է կրում։ Ձեզ էլ հրավիրում ենք Լոռի հիանալու մեր հրաշք բնությամբ ու մաքուր օդով։ Զբոսանքները շարունակելու են նաև հաջորդ դասարաններում։ Նման միջոցառումների շնորհիվ երեխաները սովորում են գիտել, ուսումնասիրել, հետաքրքրվել տեղի կենսաբազմազանությամբ, սկսում են գնահատել մեր հարուստ բնությունը, ինքնադրսևորման հմտություններ են ձևավորվում, շարունակելու են ուսումնասիրել նաև տեղի կենդանական աշխարհը։ Հաջորդ քայլի մասին կուզեմ պատմել գարնանային ծառանտունկի կազմակերպում։ Մինչ ծառատուն կազմակերպել է, երեխաներն արդեն հասցրել են պատկերացում կազմել որոշ ծառատեսակների մասին, դրանց օգտակարության մասին գիտեն։ Հնչյուն տարի ուսուցման ժամանակ օրինակ ծանոթանում են թղթի ստացմանը, դիտում տեսանյութ, թե ինչպես են ստանում թուղթը, պարանում գրքի ստեղծման են ծանոթանում։ Հնչյուն տարի ուսուցանելիս վերարտադրելով թեմատիկ նկարի բովանդակությունը եւ ընթերցելով ծառատուն դասանյութը ամրապարում են գիտելիքները ծառատեսակների մասին։ Նկարել են կենաց ծառ, երգել երգեր, ուրենի, ծիրանի ծառ եւ այլ երգեր։ Լրացնելով նրանց իմացածը ավելացնում են, որ անտառներն ապահովում են կենսաբազմազանությունը, նկարում երևում է առաջին նկարում։ Հանդիսանալով միլիոնավոր բույսերի եւ կենդանիների բնակատեղի, գտել ենք այդ մասին նաեւ տեսանյութ։ Ծառերը հատելիս վնաս է հարցվում անտառի կենդանիներին, բույսերին, խաթարվում է նրանց միջև կապը։ Ծառերը հանդիսանում են մոլորակի թոքերը, կլանում են ածխաթթու գազ եւ արտազատում թթվածին, նաեւ թթվածնի շրջապատի 28%-ն են ապահովում։ Անտառները նաեւ դեղամիջոցի հումք են տալիս։ Սովորական օցիդեթերայուղը օրինակ, որը ուժեղ եւ հակաբորբոքային ու հակասնկային դեղամիջոց է, օգտագործվում է տարբեր դեղերի պատրաստման մեջ։ Անտառները հողմահարումից պաշտպանում են հողի արգավանջ շերտերը։ Ծառերի արմատները նպաստում են, որպեսզի ջուրը ներթափանցի հողի մեջ, փոխում են հողի խոնավությունը եւ կանխում աղակալումը։ Սրանք այն տեղեկություններն են, որոնք հենց հիմա երեխաները հենց այս տարիքից պետք է իմանան, բնապահպանական ունակություններ, կարողություններ, սեր դեպի բնությունը ձևավորելու համար։ Կառավարում են ջրային հոսքերը, կուտակում ձյունը, պահում հալոցքաջրերը եւ անձրևաջրերը, թույլատնում են գետերի վարարումը։ Անտառներն ապրուստի եկամուտի աղբյուր են հանդիսանում, հատկապես մեր մարզում երեխաները շատ լավ գիտեն այդ մասին։ Տալիս են փայտ, շինանյութ, միրգ, ընկուզեղեն, մեղր, դեղաբույսեր, արոտավայրեր են հանդիսանում, վայրի կենդանիների որսատեղի են, չնայած այստեղ պետք է ուշադրությունը սևեռել այն բանի վրա, որ
վերադասեն ողջ չանել։ Կառավարում են գլոբալ տաքացումը 20%-ով, անտառները կլանում են մթնոլորտի ածխաթթու գազը, որն էլ այժմ կլիմայի փոփոխության գլխավոր պատճառներից է։ Հայաստանը համարվում է սակավ անտառածածկ ունեցող երկիր եւ Հայաստանում անտառածածկ տարածքները կազմում են երկրի մակերեսի մոտ 10%-ը։ Հատկապես շատ էին անտառահատումները նախորդ դարի 90-ական թվականներին կապված էներգետիկ ճգնաժամի եւ տնտեսական շրջափակման հետ։ Այդ մասին երեխաները հատկապես ավելի մանրամասն կարող են իմանալ եւ իրենց ծնողներից եւ տատիկ-պապիկներից։ Ապօրինի ծառահատումների քանակն աճել է, այժմ խիստ հսկողության տակ է։ Անտառների ոչնչացման պատճառ են հանդիսանում նաև հրդեհները, բնապահպանական կանոններում առանձին կետ ունենք անտառներում հրդեհային իրավիճակները կանխելու վերաբերյալ։ Հիշենք նաև Խոսովի անտառ-արգելոցի հրդեհը 2017 թվականին եւ Բրազիլիայի ամազոնյան անտառների հրդեհը 2019 թվականին, որոնք մեծ ավերածությունների պատճառ հանդիսացան։ Եվ ամփոփելով երեխաներին ասում ենք, որ որքան քիչ անտառ ունենանք, այնքան ավելի կեղտոտ օդ կլինի, կեղտոտ ջուր, ամբերի հողեր, համաճարակային բռնկումներ, կլիմական փոփոխություններ, վերքի անկում, ինֆեկցիոն սիրտանոթային համակարգի հիվանդություններ։ Այս տարի Հայաստանում կանցկացվի համազգային ծառատուն։ Մենք եւս ուզում ենք մասնակցել ծառատունքին։ 10 միլիոն ծառ տնկելու վարչապետի հանձնարարական ընթացքի մեջ է։ Տնկվելու են նախկին անտառապատ տարածքներում, որոնք այսօր զրկված են բուսականությունից։ Պատմել եմ աշակերտներին նաև, որ Բրազիլիայում ամուսինները 20 տարում 4 միլիոն ծառ տնկեցին եւ վերականգնեցին ոչնչացված անտառները։ Վերականգնվելուց հետո հետաքրքիրն այն է, որ տարածաշրջան վերադարձան բոլոր միջատները, թռչուններն ու ձկները։ Ծառատուն կազմակերպեցին իմ աշակերտներից 12-ը Ծառատունք այս տարի չկստացվեց դպրոցում անցկացնել, էլի համավարակի պատճառով չկարողացանք հանդիպել, նախատեսել էի դպրոցի բակում ծառատունք կազմակերպել, բայց երեխաները կազմակերպեցին ծառատունք իրենց տնամերձ փողամասերում, որը ավելի արդյունավետ էր։ Տեսանյութեր նկարեցին, պատմեցին իրենց կատարած աշխատանքի մասին, խոստացան խնամել դրանք։ Հաճելի էր, որ միացան նաև տան անդամները, քույրը, եղբայրը եւ սովորեցին միասին աշխատել։ Facebook սոցիալական ցանցից տեղեկացա, որ մեր քաղաքում գործում է ակտիվ երիտասարդները հանուն փոփոխության հասարակական կազմակերպությունը, որը ձեռնարկել էր միջոցառում առցանց դասընթաց փոքրիկ հողագործներ խորագրով։ Իմ խնդրանքով աշակերտներից եւս միացան, 4 աշակերտ միացավ, եւ տնկեցին կազմակերպության կողմից տրված սերմեր ու սացիրներ, նախնական պատկերացում կազմեցին գյուղատնտեսության մասին, հիմա էլ հետևում են դրանց աճին, եւ պատում են այդ մասին։ Նման աշխատանքներ կատարելով աշակերտն իրեն զգում է բնության մասնիկը, հուզական կապ է ստեղծում բնության հետ, էկոլոգիական մշակույթի ձևավորման հիմքերն են կարմատավորում։ Եվ ես կարծում եմ, որ բահը ձեռքին աշխատող հողի հետ զրուցող երեխա միշտ կլինի բնության բարեկամ, կգնահատի դիմացինի աշխատանքը նաև։ Դասախոսություն ջուրը խնայելու վերաբերյալ։ Բնության մեջ ջրի դերի, աղբյուրների օգտակարության մասին հասցրել ենք սովորել հատկապես Մարինի համապատասխան դասանյութերից, անձրևը, առում։ Գիտենք, որ մեր մոլորակի 2/3-ը ջրով է ծածկված։ Ջուրը կյանքի աղբյուր է, խմելու համար օգտագործում ենք քաղցրահամ ջրերը, որոնք մեզ տալիս են գետերը, լճերը, ճահիճները։ Խաղում ենք ջրի շրջապույտը խաղը, որը ավելի պատկերավոր է կազմում իրենց պատկերացումները ջրի շրջապույտի մասին։ Սակայն պետք է հիշել, որ ջրային պաշարներն անսպառ չեն։ Ըստ կանխատեսումների 2050 թվականին աշխարհի բնակչության 2/3-ը կարող է ունենալ ջրի պակաս, քանի որ ավելանում է ժողովրդի բնակչությունը, մեծանում պահանջը խմելու եւ ոռոգման նպատակով։ Իսկ կենցաղային եւ արդյունաբերական նպատակներով ջրի սպառումն արագ աճում է։ Շուտով ջուրը կդառնա ամենաարժեքավոր հումքը։ Հայաստանի ջրային ամենամեծ ավազանը Սևանի ջրային պաշարներն են, որոնք եւս անսպառ չեն։ Եվ երեխաների հետ միասին որոշում ենք ինչ կանոններ կարող են կազմել, ստեղծել ջուրը պահպանելու համար։ Յուրաքանչյուր մարդ, գիտենալով, որ յուրաքանչյուր մարդ օրվա ընթացքում կարող է օգտագործել 300 եւ ավելի լիտր ջուր, մինչդեռ մենք հաճախ ջուրը օգտագործում ենք անխնա։ Օրինակ,
Ջրի ճորագնամուր չփակելու դեպքում ջրի օրական կորուստը կարող է կազմել մինչև 24 լիտր։ Ահա, եւ մենք կազմեցինք կանոններ։ Ատամները մաքրելիս ծորակը փակելով կարելի է խնայել մինչև 10 լիտր ջուր։ Սովորում ենք խնայել վարքը կառավարելով։ Նաեւ պետք է հիշեցնում ենք, որ մենք վճարում ենք ջրի համար եւ նաեւ այդ պատճառով պետք է խնայել։ Հաճախակի լոգանքը փոխարինում ենք ցնցող ընդունելով։ Լվացվելի ջուրը պետք է բարակ բացել։ Բոլորը փաստեցին, որ իրենք լվացվելի ջուրը բարակ են բացում։ Շնորհիվ մեքենաների մեջ գտնվող ֆիլտրին։ Այստեղ թվում է, թե երեխաներին անհասանելի ինֆորմացիա է, բայց նրանք կդառնան իրենց ծնողների փոքրիկ խորհրդատուները եւ կձգտեն ձեռք բերել այդ մեքենան։ Լվացք կանելիս մեքենան լցնել տարողությանը համապատասխան։ Խոշոր ջրարաններում վերօգտագործում են ջուրը վերամաքրելով հատուկ ֆիլտրերով։ Կարևոր է, որ երեխան գիտակցի նաև, որ խոշոր ձեռնարկատերերը եւս խնայողություններ են անում, նաև մտածում են բնության պահպանության մասին։ Խնայելով, ստեղծածը չվատնելով, գնահատում ենք մեր դիմացինի կատարած աշխատանքը եւ բնական ռեսուրսների նկատմամբ խորհրդատար վերաբերմունք է ձևավորում։ Դասախոսություն էներգիան խնայելու, էլեկտրաէներգիան խնայելու վերաբերյալ։ Համառոտ գաղափար եմ տվել մինչ դասախոսություն կարդալ էլեկտրաէներգիայի աղբյուրների մասին, դիտել ենք տեսանյութ, նախատեսված փոքրերի համար։ Պատմում են, որ որոշ դեպքերում էլեկտրաէներգիա ստանում են վառելիքի այլման միջոցով եւ արտանետվում են վնասակար գազեր, հատկապես ջերկերում, այգերում։ Նաեւ վճարում ենք դրա համար, էլի պետք է մտածել ինչպես խնայել, ավելորդ չօգտագործել։ Կազմել են կանոններ։ Հնարավորինս շատ օգտագործել բնական լույսը։ Կարևոր է կազմել օրվա ռեժիմ այնպես, որ դասերը կարողանան ավարտել ցերեկվա լույսի ներքո։ Օգտակար է նաև աչքի առողջության համար։ Այստեղ օգնում են երեխային արդյունավետ կազմակերպել առօրյա։ Կիրառում ենք ձգտելու են կիրառել էներգախնայող լամպեր։ Մաքուր պահել դրանք, երեխաները կմտապանեն, որ կան այդպիսի լամպեր եւ կխնդրեն ծնողներին առաջնահերթությունը տալ նմանատիպ լամպերի։ Եվ մի քանիսն ազատեցին, որ արդեն իսկ կիրառում են նմանատիպ լամպեր։ Անհարկի միացած չթողնել էլեկտրական սարքավորումներ։ Էլի երեխաները կսովորեն խնայել եւ պատասխանատվություն զգալ իրենց արարքների համար։ Վերանորոգման ժամանակ նախապատվությունը պետք է տալ բաց գույնի պաստառներին ու ներկենեն։ Այստեղ էլ երեխաները կարող են դառնալ իրենց ծնողների փոքրիկ խորհրդատուները։ Չխաղալ փոքր քույրերին, եղբայրներին թույլ չտալ խաղալ էլեկտրական սարքավորումների հետ։ Ձևավորվում է սեփական վարքի նկատմամբ պատասխանատվություն եւ սկսեցին երեխաներն ասել, որ արգելում են խաղալ էլեկտրական սարքավորումների հետ քույր եղբայրներին բացատրելով պատճառը։ Լույսն այնտեղի բառած չթողնել։ Այստեղ էլ երեխաներն ասացին, որ տան անդամները ետևից անջատում են լույսը եւ օգտագործել էներգախնայող տեխնիկա։ Տեխնիկա ձեռք բերելիս ուշադրություն են դարձնում էներգետիկ պիտակին։ Էներգախնայող են ամակարտակի տեխնիկական սարքերը եւ հակառակը ջիմակարտակի սարքերը չեն խնայում էլեկտրաէներգիա։ Հնարավորության դեպքում տեղադրել արևային մարկոսներ, որոնք էլեկտրաէներգիա ստանում են օգտագործելով արևի էներգիա։ Եվ այս առիթով մասնակցեցինք երկրի ժամ միջազգային շարժմանը, երկրի ժամ ամենամյա միջազգային նախաձեռնությունը կազմակերպել է վայրի բնության համաշխարհային հիմնադրամը, որը հանդիսանում է աշխարհի առաջատար բնապահպանական կազմակերպություններից մեկը։ Այս նախաձեռնությունը սկիզբ է առել 2007 թվականին Սիդնեյ քաղաքում որպես խորհրդանշական իրադարձություն։ Նախաձեռնության նպատակն է մարդկանց, համայնքներին, կազմակերպություններին խնդրել, որ անջատեն իրենց էլեկտրական սարքավորումները եւ լույսը 1 ժամով։ Այս տարի մարտի 28-ին ժամը 8:30-ից 9:30 անջատեցինք էլեկտրական սարքավորումների եւ լույսը մարդկանց ուշադրությունն ուղղելու կլիմական փոփոխությունների վրա եւ քաջալերելու էլեկտրականության եւ առհասարակ էլեկտրական սարքերի խելամիտ օգտագործումը։ Նպատակ ունի միջոցառման միջոցով նվազեցնել լուսային աղտոտումը, մոլորակի հանդեպ նվիրվածության խորհրդանիշը։ Աշակերտներից 6-ը միացան, շատ ողջավորված են, որ ես ասացի, որ ինքս եմ անջատել լույսի եւ էլեկտրական սարքավորումները, բնական է, որ դասվարի անձնական օրինակը ավելի վարակիչ է։ Եվ երեխաներին ողջավորվեց ու ուրախացրեց այն միտքը, որ իրենք կարևոր նշանակի տալից իրադարձության մասնակից են դարձել։
Նկարում վերջին աղջիկս նույնիսկ տան անդամներին տատիկ-պապիկներին խնդրել է անջատել լույսը եւ էլեկտրական սարքավորումները ու ինքն նստել մոմի լույսի ներքո։ Այցելություն կենդանաբանական այգի։ Նախորդ տարիներին հաճախակի այցելել են կենդանաբանական այգի, սակայն այս տարի սահմանափակումների հետ կապված չստացվեց եւ կենդանի նկատմամբ հոգատար վերաբերմունք դրսեւորելու կարողություններ ձևավորում են գրեթե ամեն օր։ Բոլոր դասկարները գիտենք, որ օր չկա, որ բուսական կենդանական աշխարհի մասին մենք չզրուցենք երեխաների հետ։ Ուսումնական նյութի հետ կապված ձերբակալում են իրենց կենդանիների պատկերները։ Նկարներում երևում է, որ երեխաները սիրով են աշխատում։ Տեղեկություններ են հաղորդում դրանց մասին, ֆլեշմոբ ենք անցկացրել էլի մեր Facebook-յան փակ խմբում իմ սիրած կենդանի խորագրով, որի շրջանակներում աշակերտներին նկարել, ծեփել եւ պատմել են իրենց նախընտրած կենդանու մասին։ Նման միջոցառումներ սրող, սեր եւ հոգատար վերաբերմունք են դրսեւորելու գիտակցություն է ձևավորում իրենց մեջ։ Կենդանիների ворսի նկատմամբ շղթողական վերաբերմունք։ Նաև հաճախակի պատրաստում են ճանաչողական խաղեր, learning games գործիքի օգնությամբ, երբ հաճախում են դպրոց, մատասասենյակում են խաղում այդ խաղերը, իսկ համավարակի օրերին արդեն խաղերը տեղադրել են Facebook-յան փակ խմբում, աշակերտները սիրով խաղում են, ամրագրելով իրենց գիտելիքները կենդանիների բազմազանության եւ ընտանի վարի կենդանիների մասին։ Դասանում կենդանի անկյուն ստեղծելով էլ կսովորեցնեմ խնամել կենդանիներին։ Նախատեսել եմ ձեռք բերել ձկներ, գուցե նաև կրյա, որ իրենք սովորեն խնամել կենդանիներին։ Նաև ներքևում մատնոցային տիկնիկներ ենք պատրաստել, իհարկե նախորդ դասանից հետ ենք սրանք պատրաստել եւ փոքրիկ բեմադրություններ են կազմակերպել։ Ձեռնարկել եմ նաև բաց դաս անտառային մաթեմատիկայի խորագրով, դասարանի անկյունում անտառային դպրոցներ, որի սաներն էին արջը, աղվեսը, սկյուռը, նապաստակը, գայլը, ոզնին, նրանց ուսուցիչը բուն չվել էր տակ երկրներ, 10 դեկտեմբերին եմ կազմակերպել, կենդանիները չէին հասցրել սովորելինը թիվը եւ թվանշանը։ Նրանք մոլորվել են։ Հանկարծ տեսակապով զանգում է բու ուսուցիչը, առաջին նկարում երևում է, որ երեխաները խոսում են տեսակապով իրենց ուսուցչի հետ։ Եվ ասում է, որ լսել է, թե Վանաձորի 30 դպրոցի առաջին B դասարանի աշակերտները շատ են սիրում մաթեմատիկա, պետք է գնան նրանց մոտ, նրանց հետ սովորել 9 թիվն ու թվանշանը։ Կենդանիները հետաքրքիր երկխոսություն են ստեղծում աշակերտների հետ, միասին իրար օգնելով սովորում եւ ինի կազմությունը եւ գործողություններ կատարում ինի շուրջ։ Ձմեռային քնից արթնացնում են ոզնուն ու արջին, որ դասի ձեր չմնան։ Բու ուսուցիչն այդ ամենը տեսնում է տեսակապով, ետ գալիս եւ խոստանում շարունակել իր գործը, շնորհակալություն հայտնում աշակերտներին։ Նաև սովորել են գեղեցիկ պար, անտառի բնակիչների մասնակցությամբ եւ կարծես կենդանաբանական այգին եկել ես մեզ մոտ։ Աշակերտները ծանոթացան կենդանիների ձմեռային վարքի մասին։ Առանձնահատկություններին ծանոթացան, սիրեցին նրանց, միմյանց հետ շատ հարգալից էին խոսում, շլդիկս, ճարպիկս, փափլիկս եւ հետաքրքիր հեքիաթային աշխարհ ստեղծվեց, որի արդյունքում էլի խաղացին սովորելով, սովորեցին խաղալով։ Երբ խոսում ես երեխայի սրտի լեզվով, խթանելով նրա բնատուր հետաքրքրասիրությունը, դատապարտված ես հաջողության։ Թռչնի բնի պատրաստում եւ տեղադրում։ Բազմիցս զրույցներ եմ անցկացրել թռչունների մասին, երգել ենք երգեր, կաքավիկ, լորիկ, կարագիր, ունկնդրել կոմիտասի կռունկը, պատկերել թռչուններ, խոսել եմ թռչունների դերի մասին, կապելով ուսումնական նյութի հետ, տեղափոխում եմ բույսի սերմերը, ծաղկափոշին, ծննդային շղթային մի օղակն են հանդիսանում, ոչնչացնում են վնասատուներին, գեղագիտական հաճույք պատճառում։ Պատմել եմ նաև թռչուններին սպառնացող վտանգների մասին եւ իրենք գիտակցում են, որ թռչունները պաշտպանության կարիք ունեն։ Դրանք են երկնաքերերը, հեռուստատեսային աշտարակները, շրջակա միջավայրի աղտոտվածությունը, թռչունների ворսը, ապրիլի 1-ը 1906 թվականից սկսած թռչունների պաշտպանության միջազգային օրն է։ Թռչունների վերաբերյալ գիտելիքներ են ձեռք բերում նաև մարմինների դասերին։ Օրինակ, Այբենարանում թռչնաշխարհ թեմա նկարի
բնակչության ժամանակ նկարի բովանդակությունը վերարտադրելիս խաղում են խաղեր, լոմին կեպցկոցիկի օգնությամբ պատրաստել են խաղեր, տարբերակում են չվող եւ ձնառող թռչուններին, ընտանիների թռչուններին, դրանց արձակած ձայներն են տարբերակում։ Հիշում ենք նաեւ Հովհաննես Թումանյանի մի բազմամակ ամենքին բանաստեղծությունը, ով Ծիտիկ Ճնճբուկյանը խնդրում է երեխաներին, որ ձմռանն իրեն խնամեն, պաշտպանեն, կերակրեն, գարնան էլ ինքը այգին կպաշտպանի վնասատուներից։ Դիտել ենք նաև տեսանյութ, թե ինչպես է ծիծեռնակը բուն հյուսում։ Տեսանյութ ենք դիտել, թե ինչպես է թռչունը պաշտպանում իր ծագին, ինչպես է ձվից դուրս գալիս ճուտիկը։ Նաև երեխաները ու ես էլ նաև պատմում եմ այն մասին, որ մեր տների պատշգամբներում ծիծեռնակը բույն է հյուսել։ Քննարկում ենք, թե ինչ կանենք, եթե հանդիպենք վիրավոր թռչունին։ Եվ նկարում երևում է, որ երկու աշակերտ պատրաստել են թռչնի բներ, մյուս տարիներին ես ցանկանում եմ այս ավանդույթը շարունակել եւ ավելի շատ պատրաստել թռչնի բներ։ Երեխաների մոտ ձևավորում են հոգատար վերաբերում կենդանիների նկատմամբ, սովորում են հարգել, խնամել թույլին եւ անօգնականին։ Թղթի եւ պլաստիկ շշերի թափոնի հավաքում։ Դեռևս նախորդ տարվանից սկսած հավաքում ենք թղթի եւ պլաստիկ շշերի թափոն։ Նախորդ դասանից աշակերտները տեղափոխվել են վերանորոգված դասան եւ իրենք մտածում են, կարծում են, որ իրենց հավաքած թափոնի առաջացած գումարով է, որ նորոգել են այդ դասասենյակը, իրենք մտածում են, որ իրենք են վաստակել այդպիսի դասանում սովորել։ Իսկ այս դասանից հետ սկսել եմ հավաքել թափոն ծնրվանից սկսված։ Նախապես աշակերտների հետ խոսել եմ ջրի օդի աղտոտվածության մասին։ Աղտոտված պատճառներից մեկն է թափոնների անկառավարելի քանակն է, մինչդեռ թուղթը, պլաստիկ շիշը, նաև պոլիէթիլենը, ապակին, մետաղը, օգտագործված մարտկոցները կարելի է վերամշակել, մենք մեր չափով կկառավարենք թափոնների քանակը մեր շրջապատում։ Առայժմ հավաքում ենք թուղթ եւ պլաստիկ շշեր։ Զրուցել ենք նաև մարդու առողջության վրա օդի աղտոտվածության ազդեցության մասին։ Աշխարհի 650 քաղաքներում իրականացված քաղաքային աղտոտվածության վերաբերյալ հետազոտությունները հաստատել են, որ օդի աղտոտվածությունը կարճ ժամանակահատվածում ազդում է մարդու առողջության վրա, առաջացնում շնչառական, լյարդային համակարգի հիվանդություններ, հոգնածություն, գլխացավ, աչքի քծի կոկորդի գրգռում։ Անդրադառնանք նաև թղթին։ Թուղթը նույնիսկ ջրում հայտնվելիս ջրում լուծվելով թողում է բացական ազդեցություն։ Հիշենք ներկանյութերի ցելյուլոզայի մասին։ Իսկ դրա վերամշակման ընթացքում ջրի աղտոտումը նվազում է 35%-ով, օդի աղտոտումը 74%-ով։ Նաև խնայում ենք փայտանյութը։ Հայաստանում կան թղթի վերամշակման զբաղվող կազմակերպություններ։ Պլաստիկ շշի վերամշակման դեպքում նոր ևս պլաստիկ շիշը ևս ուղարկում ենք ու նախատեսել ենք ուղարկել վերամշակման, երեխաները մեծ հաճույքով հավաքում են եւ ուղարկում։ Թափոնների քայքայումը, երեխաների պատմել են թափոնների քայքայման մասին, օրինակապատին քայքայվում է 1000 տարվա ընթացքում, սննդի մնացորդները քայքայվում են 2 ամսվա ընթացքում, եւ այստեղ խոսում եմ անպայման, որ պետք չէ սնունդը ուտելիքը կիսաթողներ, թերի թողներ, որտեղ դրանք նույնպես աղբատարում հայտնվելով աղտոտում են օդը։ Մարտկոցները քայքայվում են 100 տարվա ընթացքում, մետաղական տարածքները 22 տարի, թուղթը 2-ից 6 շաբաթ եւ պոլիէթիլենային դպրակը 100-ից 200 տարի։ Եվ առաջարկում ենք ինչով փոխարինել պլաստիկ շիշի եւ ապակյա պլաստիկից պատրաստված իրերը։ Պլաստիկ շիշը կարող են փոխարինել ապակյա շշով, պոլիէթիլենային տոպրակը կտորից տոպրակով եւ մյուս տարի նախատեսել ենք կարել այդպիսի տոպրակներ ինքներս օգտագործել եւ վաճառել։ Օճառի պլաստիկ տարան ապակյա տարայով։ Մեկ անգամյա օգտագործման սպասքը ապակյա, փայտյա եւ այլ սպասքով։ Գրիչը փոխարինենք մատիտով, եթե հնարավոր է գրել մատիտով, հատուկ անհրաժեշտություն չկա գրիչով գրել, պետք է գրենք մատիտով։ Պլաստիկից ատամի խոզանակը փոխարինենք բամբուկից ատամի խոզանակով, պլաստիկից խաղալիքները փոխարինենք
փայտից խաղալիքներով եւ ներքևում նշված առարկաները գերադասելի է տանը չունենա, որովհետեւ դրանք եւս երկար են քայքայվում աղտոտում միջավայրը։ Նախատեսել ենք նաեւ պլաստիկ շշերի պոլիէթիլենային թափոնից կիրառական եւ գեղազարդիչ իրերի պատրաստում վաճառք։ Ինչով փոխարինենք պլաստիկը։ Թափոնի վաճառքից այդ մասին խոսել ենք։ Թափոնի վաճառքից ստացած եկամուտը հատկացնելու ենք դասանում կենդանի անկյուն ստեղծելուն։ Թղթին արդեն հասնել ենք, պլաստիկինը ոչ։ Ահա, նաեւ ձեռնարկել ենք թափոններ հավաքելով, զգացի, որ աճում է երեխայի պատասխանատվությունը միջավայրի մաքրության նկատմամբ։ Հավաքում են իրենց շուրջը տեխնոլոգիայի առարկայի դասից հետո առաջացած թղթի մնացորդը լցնում են թափոնի համար նախատեսված տուփի մեջ, ոգևորում են, որ կարող են դրա վաճառքից գումար վաստակել եւ ինչ-որ բան ձեռք բերել։ Սպառողից վերաճվում են խնայողի, չնայած որ մենք չենք դադարի սպառող լինել, գիտակցում, որ իրենցից է կախված շրջակայքի մաքրությունը։ Այստեղ նկարում պլաստիկ շշերի եւ պոլիէթիլենային թափոնից կիրառական եւ գեղազարդիչ իրերի պատրաստում եւ վաճառք։ Ծնողների օգնությամբ պատրաստել են կիրառական եւ գեղազարդիչ իրեր, ծաղկամաններ, կրճատուփեր, փոքրիկ զատիկներ, ծառեր, լուսամփոփներ, ծաղիկներ։ Նախատեսել են դրանց վաճառքը, հասույթը հատկացնելու ենք դասանում կենդանի անկյուն ստեղծելու։ Աշխատանքները պահպանվում են, նախատեսվածը իրականացնենք հավանաբար սեպտեմբերին, գեղազարդիչ եւ կիրառական իրեր պատրաստելով ձևավորվում է խնայելու սովորությունը, աշակերտները տեսան, որ այն ինչ թափելու համար է նախատեսված, դարձավ գեղեցիկ իր, որ վաճառքի կտրվի եւ եկամուտ կբերի։ Երեխաները սովորում են գնահատել դիմացինի աշխատանքը, բավականություն է ստանում կատարած աշխատանքից եւ աշխատում դրանք անվնաս պահպանել, սիրով պատմում են իրենց ընկերներին, թե ինչպես են պատրաստել դրանք։ Զարգանում է ստեղծագործական երևակայությունը, ինչ որ բան թափելուց առաջ նրանք կմտածեն, հնարավոր է դրանք այլ կերպ օգտագործել։ Շաբաթօրյակների կազմակերպում։ Շաբաթօրյակներ կազմակերպել ենք նախորդ տարիներին եւ այդ գործընթացը շարունակելու ենք։ Մինչ շաբաթօրյակներ կազմակերպելը զրույց եմ անցկացնում էլի օդի աղտոտվածության վերաբերյալ, առաջին դասացուն հասկանալի մատչելի լեզվով բացատրում եմ ջերմոցային էֆեկտը եւ այդպիսի խաղ եմ խաղում, որ ավելի պատկերավոր հասկանան, թե ինչ է ինձ ներկայացնում ջերմոցային էֆեկտը։ 27 տարից սկսած օդի միջին ջերմաստիճանը բարձրացել է գրեթե 1%-ով։ Վերջին յուրաքանչյուր հաջորդ տասնամյակը ավելի տաք է եղել նախորդից եւ գլոբալ տաքացման մարդկային գործոնով պայմանավորված ջերմաստիճանի փոփոխության մեծ մասը ջերմոցային գազի խտության մեծացումն է եւ կանխատեսվում է, որ հնարավոր է ջերմության աճ մինչեւ 5%։ Շաբաթօրյակները նախատեսված է եղել անցկացնել գարնանը, մարտի 13-ից 20 չստացվեց հանդիպել աշակերտների հետ եւ շաբաթօրյակներ անցկացնելու հնարավորություն չեղավ, բայց կազմակերպեցին շաբաթօրյակներ իրենց բակերում, որն ավելի արդյունավետ էր, միացան ընտանիքի անդամները, ընկերուհիները։ Շաբաթօրյակներ կազմակերպելիս երեխան սովորում է գնահատել իր շրջապատի մաքրությունը, իր շուրջը բնական միջավայրը մաքրող երեխան երբեք չի աղտոտի բնությունը, մյուսներին էլ չի թողնի, որ աղտոտի կդառնա բնության բարեկամ։ Ստեղծել ենք նաև պաստառներ, բնության պահպանության կանոններ, նկարել են երեխաները, իհարկե, որ նկարներում երևում է, որ ծնողներն են նրանց օգնել։ Չտրորել բույսերը, սնկելը, չփոխել ծառի ճյուղերը, չկտրել ծառեր, ծառի ճյուղեր, հավաքել թղթի պլաստիկի թամփոն, բնության գրկում կրակ չվառել, վառելու դեպքում էլ արագ մարել, մաքուր պահել շրջակա միջավայրը, կազմակերպել ծառատունք, տորակն անտեղի բաց չթողնել, չփոկել ծաղիկներն արմատից, որ նրանք էլի արմատակալելու հնարավորություն ունենան, խնայել մոլորակը, սիրել ու պահպանել մայր բնությունը, ջրի նույնիսկ մի կաթիլը, չաղտոտել ջուրը, օգտվել կանաչ վերականգնվող էներգիայի աղբյուրներից, նկարում պատկերված են հողմաղացները, մեզ մոտ գտնվում է Պուշկինի Լեռնանցքի հողմաղացը եւ նրանք տեսել են, թե ինչ տեսք ունեն այդ հողմաղացները։
Չախտոտել օդը, թափոնները նետել աղբատարը, կազմակերպել շաբաթօրյակներ։ Եվ կարող եմ նաև ասել, որ նախաձեռնել ենք նաև միջոցառում, նաև շաբաթօրյակներ կազմակերպելու համար հետևյալ կարողություններն են ձևավորում, երեխաները սկսում են գնահատել իրենց միջավայրի մաքրությունը, սովորում են մաքրությունը գնահատել, այստեղ նաև պատկերված է տեսադասը, մոտակա գյուղի դպրոցի հետ աշակերտները պատմեցին մեզ սպառնացող էկոլոգիական վտանգների մասին, տեսադասի հղումը նույնպես կարող եմ տեղադրել իմ էջում, ծանոթանալու նպատակով։ Մտադիր էի կազմակերպել տեսադաս Նորու մարզի ազնվազոր համայնքի առաջին երկրորդ դասարանցիների հետ, բայց կորոնավիրուսի սահմանափակումների պատճառով չհասցրեցի եւ որոշեցի պատրաստել փոքրիկ ուսուցանող տեսանյութ։ Սրանք էլի նկարներ են հատվածներ տեսանյութից։ Տեսանյութում աշակերտները պատմեցին բնության գեղեցկության, բնության բարիքների մասին, մարդու ստեղծած յուրօրինակ աշխարհի մասին, հսկա շինություններ, մեծ քաղաքներ, պատմեցին այն մասին, որ մարդը օգտագործում է մարդը ստեղծել է յուրօրինակ աշխարհ, մարդը օգտագործում է բուսական եւ կենդանական ծագում ունեցող ծննդամթեր եւ մարդու կողմից անհետացել եւ անհետանում են բազմազան բույսեր կենդանիներ։ Օդն ու ջուրը աղտոտվում են թունավոր գազերով եւ վերջին 300 տարիների ընթացքում երբ սկսեց զարգանալ արդյունաբերությունը, բնությունն այլևս չի կարողանում վերականգնել իրեն հասցված վերքերը։ Պատմեցին անտառահատումների հսկա չափերի մասին։ Յուրաքանչյուր մարդու ամբողջ կյանքի ընթացքում անհրաժեշտ են մոտ 400 ծառից պատրաստված իրեր, դա հսկա քանակ է։ Պատմեցին արգելոցների կարմիր գրքի մասին, որը տեղեկություն է պարունակում անհետացող բույսերի կենդանիների մասին։ Նշեցին, որ պետք է միավորել մեր ուժերը պայքարելու բնության աղտոտման դեմ։ Եվ մեր քայլերի մասին պատմեցին, կարևորեցին իրենց դերը բնության պահպանության գործում, իրենց արարքի նկատմամբ պատասխանատվության զգացում ձևավորվեց։ Տեսանյութը ուղարկել եմ վերոհիշյալ դպրոցի աշակերտներին դիտման եւ քննարկման համար, նպատակ ունեմ այդ դպրոցի աշակերտների էլ ուղարկել, հղումը կտեղադրեմ, ելի կարող եք օգտվել եւ փոխանցել։ Հաջորդ կետը, որի մասին կուզեմ խոսել, դեղաբույսի հերբարիումի ստեղծումն է։ Ամառվա ընթացքում հանձնարարել եմ պատրաստել հերբարիումներ, քանի որ հիմա շատ բույսերի ակտիվ աճի ծաղկման շրջանն է, ցույց եմ տվել օրինակներ, հանձնարարել ստեղծել հերբարիումներ։ Խոստացել եմ նաև պարգևատրում սեպտեմբերին։ Կձևավորեմ դիտելու, ուսումնասիրելու, հետազոտելու կարողություններ, կարժևորեմ իրենց կարողությունները, կսովորեմ գնահատել բնության բարիքները, կօգնեմ մեծերին հավաքել օգտակար բույսեր։ Եվ որպես ամփոփում ուզում եմ ասել, որ շարունակելու եմ այն միջոցառումները, որոնք ձեռնարկել եմ այժմ, համաձայնության գալով ծնողների հետ, նաև ուզում եմ ստեղծել YouTube-յան էջ, որտեղ կտեղադրենք մեր պատրաստած ճանաչողական տեսանյութերը եւ նոր տեսանյութեր կստեղծենք բնություն սպառնացող վտանգների մասին, կենսաբազմազանության մասին, բնության պաշարների մասին, երեխաների ամուքների իհարկե չանտեսելով։ Ես քանի որ շատ քիչ կգտա հայերեն տարբերակով համապատասխան տեսանյութեր, ուզում եմ ինքս ձեռնարկել։ Ուզում եմ կազմակերպենք կտորիստոկրատների եւ արտադրություն իհարկե չակերտում, կկարենք ինքնես կօգտագործենք, կվաճառենք, ելի հասույթները կհատկացնենք կենդանի անկյուն ստեղծելու։ Շարունակելու ենք ծառատուն կազմակերպել եւ հետեւել ընկած ծառերի աճին, խնամել։ Ծնողավարության դասեր եմ ուզում անցկացնել, որտեղ ծնողները կկիսվեն իրենց գիտելիքներով եւ փորձով երեխաների հետ եւ ավելի մեծ տեղ հատկացնել գործնականությանը, մասնակցայնությանը, որ երեխան ինքը աշխատի իր կատարած գործը ինքը կարողանում է հիշել 90%-ով, ինչ ինքը ինքնին արել, մասնակցել այդ ամենին, հիշում է 90%-ով։